Եվ այսպես ուշադրություն, ահա թե ինչ է կատարվում Կազախստանում։ Մեր զորքը իրեն շատ պարկեշտ է պահում և ցուցարարներին օգնում է։ Հայ զինվորները իրենց դրսևորում են շատ մարդկային, նրանք Կազախ ժողովրդի կողքին է։ Հայ զինվորները օգնում են Կազախ ժողովրդին, որպիսի նրանց հանկարծ չվնասեն Կազախ զինվորները։ Այս մասին ասում էր Սպուտնիկ Արմենիան։ Հարգելի բարեկամներ, իսկ հիմա ձեզ ներկայացնում ենք մամուլի ամենասենսացիոն լուրերը։ Զինվորին սպանել են դեկտեմբերի 31-ին։ Քնչականը նոր մանրամասներ է հայտնում։ Թեմա ԿՏՄ-ը գժում է։ Հայաստանի Հանրապետության Քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության 8-րդ կայազորային քնչական բաժնում քնվող քրեական գործով պարզվել են ժամկետային զինծառայող Շարքային Մովսես Թադևոսյանի մահվան հանգամանքները։ Զինվորին սպանել են դեկտեմբերի 31-ին։ Քնչականը նոր մանրամասներ է հայտնում։ Նախնական տեղեկություններով 2021 թվականի դեկտեմբերի 31-ին ժամը 10:50-ի սահմաններում մարտական դիրքում Աչոնքի հատվածում հրազենային վիրավորում է ստացել Շարքային Մովսես Արամայիսի Թադևոսյանը, ով հիվանդանոց տեղափոխվելու ճանապարհին մահացել է։ Նախաքննությամբ պարզվել է, որ Թադևոսյանին մահացու հրազենային վիրավորում է հասցրել համաճարայակիցը։ Վերջինիս մեղադրանքի առաջադրվել ՀՀ քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի առաջին մասով և նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կալանավորումը։ Կատարվում է նախաքննություն։ Ենթադրյալ հանցանքի մեջ կազմակերպվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ ՀՀ քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճիռով։ Կեղծ գնդապետ Թուրքիայում ինքնակոչ է հայտնվել։ Երևան Times.com-ը գրում է. Ինքնակոչը, ով ներկայացել է որպես Ադրբեջանի այն գնդապետ, հանդիպումներ է ունեցել Թուրքիայի Մարմարիսի քաղաքապետարանի նախագահ Մեհմետ Օքթայի հետ։ Ադրբեջանական լրատվամիջոցների փոխանցմամբ Մարմարիսի քաղաքապետարանի նախագահ Մեհմետ Օքթայը սոցցանցում հայտնել է, որ Ադրբեջանի այն աշխատակից գնդապետ Ռասիմ Ահմեդի հետ միասին մեկնել է Մարմարիս Թուրքիայի անտառային հրդեհները մարելու։ Օքթայը գրել է, որ վերջերս կրկին հանդիպել է Ահմեդին։ Քաղաքապետը այն գնդապետին հուշատախտակ է հանձնել և հանդիպումից լուսանկարներով կիսվել սոցցանցի իր էջում։ Օքթայի հրապարակումից հետո թուրքական մամուլն այս կապակցությամբ հետաքննություն է անցկացրել։ Պարզվել է, որ ոչ մի բաց աղբյուրներում Ադրբեջանի այն աշխատակից Ռասիմ Ահմեդի մասին տեղեկություն չկա։ Ադրբեջանի արտակարգ իրավիճակների նախարարությունը հայտնել է, որ Մեհմետ Օքթայի հետ հանդիպած անձը նախարարությունում չի աշխատում։ Էրդողանի բռնապետական համակարգը աղետալի է Թուրքիայի համար, Washington Post Slim.am-ը գրում է։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի տնտեսական քաղաքականությունը, որը հիմնված է մամեդական դոկտրինի վրա, աղետալի է երկրի համար, այս մասին գրում է Washington Post-ը։ Ըստ պարբերականի, Էրդողանի քաղաքականությունը հանգեցրել է թուրքական լիրայի գահավիժմանը։ Նշվում է, որ Թուրքիայի նախագահը փորձում է հասարակության ուշադրությունը շեղել տնտեսական ճգնաժամից, սակայն եթե նախկինում դա աշխատում մեր ապայժմ ոչ։ Ասվում է, որ եթե Էրդողանը շարունակի նման քաղաքականություն իրականացնել երկրում, ապա Թուրքիայի տնտեսական իրավիճակը ավելի կվատանա։ Ցավալի է, սակայն հաստատվեց այն, ինչից շատերս վախենում ենք։ ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆի անդրադարձը հայ ռազմագերիների բռնությունների ենթարկելուն։ Երևան Times.com-ը գրում է. «Հաստատվեց այն, ինչից բոլորս վախենում ենք։ Մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն»։ ԱՄՆ կոնգրեսական Ադամ Շիֆը անդրադարձել է Human Rights Watch-ի վերջին զեկույցին, որտեղ ասվում է, որ հայ ռազմագերիները ենթարկվել են բռնությունների։ Human Rights Watch-ի հրապարակած վերջին զեկույցը հաստատում է այն, ինչից շատերս վախենում ենք։ Ադրբեջանի զուն բռնությունների է ենթարկել հայ ռազմագերիներին ու քաղաքացիական անձանց։ Մոտավորապես 200 ռազմագերիներ անօրինական ձևով դեռևս պահվում են Բաքվում, ու ակնհայտ է հետագա բռնությունների ռիսկը։ Հայ ռազմագերիներին կտանքների ենթարկելը միջազգային իրավունքի և Ժնևյան կոնվենցիայի կոպիտ խախտում է, և բոլոր մեղավորները պետք է պատասխանատվության ենթարկվեն։ Անցած շաբաթ ես ներկայացրեցի երկուսակցական բանաձևը, որը պահանջում էր շտապ ազատ արձակել ԼՂ-ի հակամարտության ավարտից 1 տարի անց ադրբեջանական ուժերի կողմից ձերբակալված հայ զինծառայողներին և խաղաղ բնակիչներին։ Ես նաև կոչ արեցի ԱՄՆ պետդեպարտամենտին ակտիվացնել ԵԱՀԿ Մինսկի խմբի գործընթացը ու ադրբեջանի իշխանություններից պարզաբանել նոյեմբերի 9-ի հայտարարությանը հավատարիմ մնալու առաջնայնությունը։ Human Rights Watch-ի այս զեկույցը ընդգծում է այս բանաձևի հրատապությունը։ Ամեն րոպե հետաձգելը հայ գերիների համար տառապանք է ադրբեջանական ուժերի կողմից։
կողմից։ Վճռական գործողությունների պահը եկել է, եզրափակել է Ադամ Շիֆը։ Սարսափ Մարտունիում 48 տարեկան տղամարդուն այրելով սպանել են։ Ուշքի չեք կարող գալ, երբ իմանաք, թե որն է պատճառը։ Թարմինֆո.am-ը գրում է. Արցախի Մարտունու շրջանի Կարմիր շուկայի 48-ամյա բնակիչ Վրեժ Պողոսյանին գտել են մահացած վիճակում։ Նրա դիակը հրկիզված է եղել։ Տեղեկությունը հայտնում է Արցախի Հանրապետության ոստիկանությունը։ ԱՀՆԳ նախարարության ոստիկանության Մարտունու շրջանային բաժնի ծառայողների ձեռնարկած օպերատիվ միջոցառումների և որոնումների շնորհիվ քիչ առաջ Մարտունու շրջանի Կարմիր շուկա համայնքի վարչական տարածքում հայտնաբերվել են նույն համայնքի 48-ամյա բնակիչ Վրեժ Պողոսյանի դիակը հրկիզված վիճակում, ասված է հաղորդագրության մեջ։ Ինչպես արդեն հայտնել էինք, Վրեժ Պողոսյանը 3:00 ժամը 23:00-ի սահմաներում դուրս էր եկել տանից և չէր վերադարձել։ Դեպքի մանրամասները պարզելու արդիվ Արցախի Հանրապետության քնչական կոմիտեի կողմից կատարվում է նախաքննություն։ Ստուգմամբ զբաղվում է ոստիկանության Մարտունու շրջանային բաժինը։ Военные, проводившие спецоперацию в Алма-Ате, отступили. Военные, которые были заняты проведением спецоперации в центре Алма-Аты, отступили. Известно о том, что группа радикалов была первоначально окружена. В результате этого завязались ожесточенные бои. Однако, по данным «Спутник Казахстан», оцепление было неожиданно снято, а все военные подразделения отступили. Ночью военные силовики приступили к зачистке Алма-Аты от радикалов. При этом, по данным источников, в центральных районах завязались ожесточенные уличные бои, в результате чего у радикалов начались серьезные потери. Под натиском военных они вынуждены были отступить, а впоследствии протестующих окружили на центральной площади города. Тем не менее, утверждается, что в районе 11 часов по местному времени военные неожиданно начали отходить, а оцепление в центральной части Алма-Аты было полностью снято. Причины отступления военных и силовиков не поясняются, однако, судя по всему, спецоперация против радикалов успешно завершена. Необходимо отметить, что бои между правительственными силами и радикалами велись во всех городах Казахстана, охваченных протестами, однако на данный момент никаких официальных комментариев касательно этого не было. Попытка захвата Байконура. В Кызылординской области идут жесткие бои, объявлен максимальный уровень угрозы. После захвата большого количества правительственных объектов и последующей потери контроля над ними, стало известно о том, что вооруженные радикалы пытаются захватить Байконур, получив тем самым под контроль не только пусковую площадку, но и средства контроля за космическими аппаратами и рядом наземных объектов, анализирующих обстановку в космосе. По данным, опубликованным около 12 часов назад, ситуация на Байконуре является сравнительно спокойной, однако на территории Кызылординской области идут серьезные бои силовиков и военных с вооруженными преступниками. Где именно происходят стычки, не уточняется, однако на территории всей области уровень угрозы объявлен максимальным. Специалисты опасаются, что если радикалы действительно попытаются захватить Байконур и инфраструктуру космодрома, то это может привести к крайне серьезным последствиям, поскольку на сегодняшний день с территории космодрома можно осуществлять контроль практически за любым космическим аппаратом, не говоря уже о том, что захват Байконура приведет к отсутствию возможности производить космические пуски. Тем не менее, уже прибывшие в Казахстан российские военные были направлены на защиту Байконура и иных стратегически важных объектов. В связи с этим прорыв радикалов является маловероятным, хотя последним и удалось захватить различного рода вооружения, в том числе ручные противотанковые гранатометы, автоматы, пулеметы и даже ПТРК. По информации российского издания «Московский комсомолец», ситуация на Байконуре является сравнительно спокойной, хотя утверждается, что сотрудники космодрома не чувствуют себя в безопасности даже несмотря на прибытие российских военных, так как риск нападения на космодром остается очень большим.